Esi gurçi, mesor anasna bujutyuna bas thogas vichakuma. Վերգինե Թաթեբոսյանը թեև արդեն թոշակառու է, բայց շարունակում է աշխատել որպես անասնաբույժ։ Միակն ավելի քան 1500 կենդանի ունեցող Դսեղ գյուղում, ասում է անասնաբույժի գործն այնքան անհրաապույր է դարձել, որ ջահելների մտքով չի էլ անցնում իրեն մրցակից դառնալ։ Գալիս ենք, մտնում ենք, թրիկի մեջ կորում ենք, անասնատիրոջ հետ կռիվ ենք տալիս, որ բռնի, մեկը չի բռնը, որպեսզի ես սրս կեմ կամ այրուն հանեմ։ Ընդ որ լավ մասնագիտություն լներ, հիմա վաղուց ընցի հանել էին։ Չէին էլ թողի որ աշխատեմ։ Տարեկան 4 անգամ պտտվում է 250 հեկտար տարածք ունեցող Դսեղում։ Կենդանիների արյունն անալիզի ենթարկում ու պարտադիր պատվաստում իրականացնում։ Ընթացքում համագյուղացիների կանչերին է արձագանքում, անասունը հիվանդ է, մի քիչ տկար է կամ հեչ լավ չի ուտում։ Մեկին կոպիտա խոսում, ջան ես ասում, մեկի հետ չորես խոսում, մեկի հետ ամեն ձևով հարմարվում ես, ոնց են թեքվում ես, բան ես անում։ 4 տարի առաջ համայնքապետարաններն անասնաբույժների համար վճար սահմանեցին, ամսական ընդամենը 27,000 դրամ, որը նվազագույն աշխատավարձից ավելի քան 2 անգամ պակաս գումար է։ Սահմանված չնչին վճարն ավելացնելու համար գյուղի անասնաբույժը բացի պետական ֆինանսավորմամբ կատարվող 4 միջոցառումներից, մյուս այցերի խորհրդատվության ու բուժման գիշերները գոմում անցկացնելու համար համագյուղացուց պետք է գումար գանձի, 8 տեղական բյուջե, որպեսզի դրա կեսը որպես հավելավճար ինքն ստանա։ Բայց 4 տարի անց համայնքների տեղական բյուջե որևէ դրամ չի մտել։ Էս չքավոր լորեցին, որտեղից մուծի, որ դու էլ տանես մուծես։ Ժողով քարաշչուր։ Ժողով քարաշչուր։ Բարի լսարան էլ սրսկի։ Սպասիա։ Հրահատը Վերգինե Թաթևոսյանի օգնականն է։ Գոմը լուսավորելու և անհնազանդ կենդանիներին ամուր բռնելու դժվարին գործը նրան է վստահում։ Եղած օգուտն էլ իրար մեջ են կիսում։ Հաշվարկում են հունվարից այս կողմ 200-ից ավելի կենդանի են համարակալել, բժշկել ու հետազոտել, բայց դեռ աշխատավարձ չեն ստացել։ Արել ենք 1155 կարծեմ, դեթի կեսը ինձ, կեսը իրան։ Այսինքն 3 ամսվա մեջ 160 չի կազմում։ 160,000 չի կազմում յուրաքանչյուրիս։ 3 ամսվա հունվար, փետրվար, մարտ մասը։ Մարտը գնում եմ մի հատ մկանային սրսկում անում 500 դրամա։ 2018-ի հեղափոխությունից հետո կառավարությունը հայտարարել էր, թե գնում են անասնաբուժության վճարովի ծառայության և որ զարգացնելու են մասնավոր անասնաբուժական կենտրոններն ու դրանց միջոցով իրականացնեն պետական ծառայությունները։ Բայց այս ծրագիրն էլ թղթի վրա մնաց։ Հանրապետությունում եղած ընդամենը 12 կենտրոններն այդպես էլ պետության գործընկերը չդարձան։ Գյուղերում նախկինում գործած անասնաբուժարաններն էլ անհարմար են դարձել ծառայությունների համար։ Այս պայմաններն ենք աշխատում, պարկելով, մսուլ մտնելով, արյուն ենք հանում, որ աշխատանք է, էլի։ Նույն ձևի սրսկում դեր է, որովհետև համապատասխան տեղ չկա, որ հավաքատեղակոշում, էլի։ Համասունները գյուղացին վերին տեղ, մեկ էլ ապահով զգանում ես, խփում ա, պոզով ա խփում, ոտով ա խփում, պատերազմա կարելի ասել։ Հարմարություն պետք է ստեղծեն, տեղլներ, որտեղ մտնեին, սենց հերթով դուրս գային, ոչ անասնատեր այդքան կչարչարվի բռնելուց, ոչ անասնաբուժը, ոչ չունենք, բայց իմ կռիվն էնա, որքանի անգամ ամբողջ օրը գոմերում անցկացնող տարեցկին ասում է, մի առանձին կռիվ էլ տալիս է կենդանիների համարակալմանը դեմ գնացողների հետ։ Պաշտոնական տվյալներով 2020-23 թվականներին նախատեսված էր համարակալել Հանրապետության ավելի քան 1.5 միլիոն գլուխ խոշոր եղջերավորներին, դրանց տեղաշարժն ու համաճարակային իրավիճակը վերահսկելու, հետագայում նաև կենդանիների ապահովագրման համակարգ ներդնելու նպատակով։ Հրաժարվողները իրանց համոզմունքի մեջ շատ խիստ են, մոտիկ չեն գալիս ոչ մի կերպ, ասում են ինձ պետք չի, ես եմ այդ անասունը ստեղծել։ Ես եմ բան արել, ես չեմ ուզում համար խփես։ Դսեղում հնարավոր չեղավ պարզել, ինչու են դեմ իրենց կենդանիների համարակալմանը, հրաժարվեցին հարցազրույցից։ Նրանց նկատմամբ դեռ լծակներ չեն գործում։ Անասնաբուժ Վերգինեն ասում է, այսպես կիսատ պրած ծրագրերով դեռ ոլորտն ու ծառայությունները զարգացման չեն գնա։ Պրծունք էս։